վարմ է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ Մեր խնդիրը արդեն ձևակերպել ենք մի քանի մակարդակներում։ Մենք խնդիր ունենք Հայաստանը տեխնոլոգիական և արդյունաբերական երկիր դարձնելու, և այս առումով իհարկե խոսել ենք արդեն ու շատ կարևոր մենք վերամշակող արդյունաբերության դերը, ընդհանրապես արդյունաբերության դերը, բայց առանձնահատուկ կարիք ունի բարձր տեխնոլոգիական ոլորտի արդյունաբերության և ռազմարդյունաբերության զարգացումը Հայաստանի Հանրապետությունում, և այս կառուցվածքային փոփոխության նպատակը, որ մենք իրականացրել ենք, հենց դա է, և սա այն կոնկրետ դեպքերից է, երբ որ մենք առաջիկա տարիներին տեսնելու ենք ինչքանով արդյունավետ դարձավ, և սա այն բարեփոխումն է, փոփոխությունն է, որից մենք ակնկալում ենք կոնկրետ արդյունքներ, և մենք հույս ունենք, որ այս ոլորտում մեր առաջընթացը իր հետևից կբերի նաև կրթության բնագավառում լրջագույն փոփոխություններ։ Ես ուզում եմ մի այսպիսի դիտարկում անել, տեսեք, երբ որ մենք խոսում ենք կրթության բնագավառի բարեփոխումների մասին և խոսում ենք նրա մասին, որ մենք պետք է կրթված ինտելեկտուալ հանրություն ունենանք, այդ գործը ըստ էության ապարդյուն է, եթե Հայաստանի Հանրապետությունում չեն ստեղծում համապատասխան աշխատատեղ, որովհետև մարդը, ասենք, կրթություն ստացավ, բարձր որակավորում ստացավ, ինչ պետք է անի հետո։ Հասկանալի է, որ այստեղ մենք շղթա պետք է ունենանք, եւ այդ շղթայի բոլոր ուղակները ունեն իրենց կարևորությունը արդյունաբերության զարգացման, տեխնոլոգիաների զարգացման համար մեզ պետք են կադրեր, բայց այդ կադրերը պետք է իրենց կրթությունը եւ տաղանդը եւ հմտությունը իրացնելու տեղ եւ հնարավորություն ունենա։ Եվ իհարկե այս ամեն ինչը նաև մենք դիտարկում ենք Հայաստանի անվտանգության մակարդակի շարունակական բարձրացման մեր տեսլականի մեջ,